Բարի լույս եմ ասում։ Էլի հետևով ջան։ Ոնց եք, բարի աշխատանքային երկուշաբթի մեզ բոլորիս։ Լավ եմ չէ՞ ասում։ Մեզ բոլորիս, բա ինչ ասեմ, մենք էլ ենք էլի աշխատանքային։ Այս պահին 9:30 է, մասնաշենքում տեսնում եք որ լռություն է, ամենքն իրանց գործերին են գնացել, այդ թվում էլ Ալեքսը։ Այսօր 9:30 էր իր պարապմունքը, անց 25 դուրս եկավ, մի խոսքով որ գնա։ Ես էլ դե ինչ անեմ, ինչ չանեմ, կոֆե խմելը կա ու կա։ Իհարկե ջուր խմելուց հետո, սիրելի հետևորդներ ջան, բայց թե ինչքան ուզում ես ջուր խմի, ախ իմ հայրենիքի ջուրը ուրիշ է, համով չի ստեի ջուրը, հեչ, հեչ լավը չէ։ Կոֆե սեփեց։ Սիրուն, սիրուն, բայց ոչ փրփուր, փրփուր։ Այն որ մեր տանն է փմել, այդպես չէ, բայց էլեկտրականի համն ուրիշ է, ստեյը լրիվ ուրիշ է։ Սենյակը մեն-մենակ է։ Աղջիկները դեռ չկան, իրանց պարապմունքները կեսօրից հետո է, երևի դրա համար էլ չեն եկել։ Էն մեկինը փոքր է երեխան вообще, էն մեկն էլ Ալեքսիցս 2 տարի է փոքր։ Չգիտեմ, ստեղ արժե նստել։ Սովորտ այնքան տոթա, օդես չի հերիքն։ Ոչ մի ձևի։ Այ։ Ծառերը հələ ինչքան կաչաղակներ կա։ Էլ կաչաղակ, էլ ագրավ։ Ինչ ասես կա, ինչ ասես, ինչքան ասես, ինչքան ուզես։ Դեռ երեկ էր, ստեյ աղջիկները լավն են, մեկը մյուսին հասնող, ոնց բացատրեմ, խումբ էլ նմա, որ տենց լավն ա ալնում, խումբ էլ նմա, դե մեկը մի դարդի տեր հավես չեն անեն իրար հետ շփվելու։ Երեկ հոնքերի շտկում արեց Արմինեն ինձ, տեսեք թե ինչքան սիրուն ա էլի ստացվում, որ հոնքերդ շտկում ես, շատ սիրուն ա։ Այն մյուս աղջիկն էլ ասում է, լվա մազերդ ես կֆենեմ սենց, նենց, նենց։ Սկզբից ուրախացա, բան, ասի, հա, բեր թող ֆենի, հետո որ տեսա լրիվն իրա հույսին են, մտքից մեջ ասի, այ մարդ չէ, շոկ կրակին մեղք ա։ Արի ես իմ համար կգնամ կֆենեմ։ Ինչ եք ուզում ձեր ղաղաղայով։ Ու այսօր Ալեքսիս գործերը պրծնելուց հետո այսօր շատ խառը ու կարևոր օր ա իմ համար։ Հլա տենամ այդքան էդ ոնց տեմ հասցնի։ Այսօր լիմֆոդրենաժի ժամը փոխել եմ, որովհետև Ալեքսի պարապմունքից հետո միշտ գնում եմ լիմֆոդրենաժի, բայց այս անգամ գնալու եմ հրապարակի տարածք ու տենամ էս ոնց եմ անելու, չեմ էլ հասկանում, թե ոնց դեյլի գործը։ Բայց թե մի էտա ինչ անեմ, ուրիշ տարբերակ հլավոր չունեմ։ 4:30-ի համար եմ գրել տվել դրենաժը, մտածելով, որ պիտի հասցնեմ, տենանք։ Ու դրան գումարած ուզում եմ մազերս որ հարդարեմ, բայց ոնց մտածում եմ, այսօր չի լինի, որովհետև մինչև դրենաժ, մինչև հետ գալ, որ իրոք չի լինի, էլի։ Այսօր նաև Ալային էլ պետք է դուս գրեին, անալիզ տար ու դուս գրեին։ Ասում եմ առաջի հայացքից սենց ականջդ դժվար է էլի լսում խոսքի ծնկան իմպլանտացիա եւ այլն, ծանր պրոցես է էլի, դե նենց չի որ հեշտ է։ Բայց այսօր դարն այնքան է զարգացել, երրորդ, չորրորդ օրը մարդուն դուս են գրում, այ թե ինչքան է զարգացել։ Այնպես որ այսօր խառը օր է։ Ալեքսին առավոտից մի կերպ եմ համոզել, որ գնա պարապմունքի, որովհետև այո, միշտ էլ երրորդ շաբաթից մենք հոգնում ենք, այս անգամ երեխեն երկրորդ շաբաթից հոգնեց ու նույնը էս զույգերի մաման ա ասում, ասում ա՝ «Նայ, զգում ես, որ երեխեքը քանի մեծանում են, էլ չեն ուզում գան»։ Ես սենց խորը շունչ քաշելով ասում եմ՝ դե հա էլի, փաստորեն էդ ա, իրանք էլ են գնալով ավելի գիտակից դառնում ու Ալեքսն ասում ա՝ ինձ պետք չի, ես չեմ ուզում գամ եւ այլը եւ այլը։ Սենց բաներ իրան որ ասում եմ, բա տես ոտդ բեր սիրուն դնես սենց, նենց մամա ասում ա՝ ինձ սենց էլ ա հարմար։ Դուք էլ եք գրառումների բաժնում շատ գրում՝ տղա երեխա ա, թող մի քիչ եթեք դնի բան, բայց քանի ինքը հասունության շրջանում ա, ես լավ գիտակցում եմ, որ նենց ա, որ իդեալական ուղիղ չի էլ լինելու, բայց քանի իր մկանները դեռ ճկուն են ու սենց կարծրացած ու պնդացած չեն, ինչքան ինքը ֆիզիոթերապիա է գա, այդքան ճիշտ ա ու պետք ա ու անհրաժեշտ ա, ոչ թե պետք ա։ Սիրելի հետևորդներ ջան, մեծահասակ մարդը, վերջ էլի 18 պլյուս մարդը, որ գնա այդ թերապիաներին, մի թերապիան կոպիտ ասած մի փեշ փող արժե։ Իսկ ստեղ քո իրավունքն իմանալով, հետն էլ պետությունը աջակցում ա, որ անվճար վեր ես կենում, գալիս ես։ Այդ էլ էլի մեծ բան ա, չգիտեմ։ Երեկվա կիրակին համ հետաքրքիր էր իմ համար, համ խառն էր։ Չգիտեմ, հույս ու հավատով գնացել եմ, գտել այդ Հովիկի խանութը, համ վերջը արդեն ասել եմ էլ չկրկնվեմ, համ էլ երեխեքի համար տենանք ինչ արձագանք կտա, ես ձեզ կասեմ, սիրելի հետևորդներ ջան, ես հույս ունեմ, որ արձագանքը դրական ա լինելու, մարդը ինքը զբաղված մարդ ա, երևի թե մեր նման շատ շատերն են գնում, ասում, հարցնում, բայց թե մերը ուրիշ էր, մերը ընդամենը երեխեն ուզում ա հետը նկար։ Հիմա, այն որ հնարումս հնար լինի, ես մտածում եմ, կարող ա այս արանքը ճղեմ գնամ գամ, չեմ կենտրոնանում ինչ անեմ։ Հրապարակի կողմերում շատ կարևոր գործ ունեմ։ Ու ռիսկս չի ներում էլի, որ Ալեքսին թողամ, մենակ գնամ գամ շուտ-շուտ, մի տեսակ վատ եմ զգում, ամաչում եմ, օրինակի համար, թեկուզ հենց զույգերի մամային ասեմ, իր ժամին իրան ուղարկի, չէ, ավելի լավ կմնամ, հետո կգնամ, որովհետև այն ինչը որ ուզում եմ անեմ, կարևորագույնն ա էլի։ Այնքան շոգ ա, նոր նայում եմ հեռախոսի վրա տված ա 18-ից 31 աստիճան, որ իբր թե Երևանում այդքան ա լինելու, վստահ եմ հա մի արդեն այդքան։ Շոգ ա շատ, շոգերն ընկավ, գոնե էս մի շաբաթն է մի կերպ մի քիչ քիչ լիներ տաքությունը, թողանք, փախնենք, գնայինք մեր տներով։ Շոգի հետ չեմ դիմանում, մեկը ես էլ չասեմ, Ալեքսը գիշերն իրեք անգամ զարթնել ա, մամա ջուր, մամա ջուր։ Ու մտածում եմ, ասում եմ, Աստված իմ, բա այն վաղ ոնց էի անում, օգոստոս ամսին, Ալեքսը փոքր, ինքը գնում էր ջրային այգում, ասաց իրան ցկցկում, ես էլ արևի տակ էի ժայռ դռնելով ցկցկում։ Հանուն երեխի, սենց որ վիզս թեքում եմ ու հետ նայում դեպի անցյալ, ասում եմ, Աստված իմ, իրոք մարդը ինչ էր ասեց, որ չի անում էլի, հանուն իրա երեխի։ Էդ ա, սիրելի հետևորդներ ջան, էդ է որ կա, հենց միասին թասդ բեր, դա չէ սենց բան։ Այնպես որ ոնց հասկացա, մազիկներս այսօր կմնան էլի էս տեսքով, ինչ անեմ։ Ավելի կարևոր գործեր կան, որ անհնար ա հետաձգել եմ, ուրիշ տարբերակ չկա։ Ինչ եփել այսօրի մասին, այսօր էլ չեմ մտածելու, որովհետև կա ուտելիք։ Ու լավ ա ալնում, որ էս շոգ կրակին մի հատ է պլիտի մոտ չես կանգնում ու ժարի տրնում։ Հեչ հավես չկա։ Իրա նախաճաշը Ալեքսը սկսել է յոգուրտով։ Հետո էլ հեսա կգա արդեն ինչ կուզի, ոնց կուզի։ Հետո մինչև ֆիզիոթերապիայի ժամը նախընտրում եմ, որ ինքը կերած չլինի, որ տենց տեղը տեղին կերած չլինի, որ մարզանքը կարողանա ճիշտ տանի, առանց տենց նեղվելու էլի, իրար գա, դրանց անգամ ինչը ոնց երբ ուզում ա, ինչ էլ անում ենք, երեխեքի համար ենք անում էլի։ Այդքան բան։ Մեր մոտ անձրևներ են անդադար, անդադար, ցերեկը արև կանի, իրիկունը անձրև կանի։ Մեր մոտ ցուրտ ա, մաման ասում ա, որ ստեղ ներ չէիր կարա գազ չվառեիր, այդքան ցուրտ էր։ Ես կոպիտ ասած, դե շոգից եմ նեղվում, իրանք այնտեղ ցրտից են նեղվում։ Այ թե ինչ ա, ստեն ենք լավ ալնում, առավոտ է շուտ, տարածքը սիրուն լվանում են, ծաղիկները խնամում, են սիրուն վարդերը լրիվ կորան, արդեն վախտանց եղան, ու տենց էլի։ Իմ հայաթում երևի բացված կլինեն վարդերը։ Այս տարի ոնց նկատում եմ, էն օրը Անահիտի հետ զրուցում ենք, հլա ինքն ասավ, ասում ա, Անահիտ, ոնց որ այս տարի ձի չկա, իրոք նայում եմ, ձի չկա, երևի դե արևի խաթր, որովհետև արևը վառում ա, այն որ երեխան էլ կնստի, այդ արևի տակ ճռճռալով ձի քշի, ձին փաստորեն ձմեռ ա։ Այ տենց բաներ, սիրելի հետևորդներ ջան։ Ինքը որտեղն եկավ, տրամադրությունս բացվեց։ Մամի մնում ա մազերիս հացն էլ ուտեմ։ Ներկել ա պետք, սենել ա պետք, ամեն ինչ էլ պետք ա։ Կնոջ տեսքը ինչն ա տեղը բերում, մազը, ատամնաշարը, դեմքի խնամքը։ Մեր բժշկուհին ա։ Այնքան լավ մարդ։ Տեսա, որ մի տեսակ ենք հայրը, բրազան հանգստացած ինչ ա եղել։ Ինչքան լավ ա, որ մարդը ուշադիր ա։ Մի խոսքով, Ալեքսս ստեղ սեմուշկա ա երեկ իրիկունը կերել, բերեմ մի հատ ավնեմ, ճիշտ ա գալիս մաքրում են, բայց թե երբ որ նկատում եմ իմ երեխեն թափել ա, ոնց քո տանը, նենց էլ ստեղ պետք ա բերես ու հավաքես, ճիշտ եմ չէ՞ ասում։ Ինձ թվում է ճիշտ եմ ասում։ Տանեմ սրան լվանամ, բերեմ համ սեղանի երեսը սրբեմ, համ էլ մի հատ ավլեմ։ Գնամ, տեսնեմ որտեղ ենք հանդիպելու։ Այսքան օր աստեղ ենք, սիրելի հետևորդներ։ Դեռ երեկոյան շատրվաններն էլ չենք գնացել։ Մի տեսակ չի ստացվում այս տարի։ Ոնց որ սենց ամեն ինչից այս մի փուլը, ոնց որ ամեն ինչից մի տեսակ հետ ես ընկնում։ Հետո դրենաժից հետո չեմ ուզում շատ բան գամ, ուզում եմ, որ գամ ու պառկեմ, այ տենց եմ ուզում անեմ, դրա համար էլ սենց չեմ գնում շատ տեղեր։ Բայց լա այսօր հարցնեմ Ալեքսին, ասեմ, կուզես գնանք շատրվաններ, տենամ ինչ կասի։ Ջրային այգի ոչ մի տենց տեղ չենք գնացել, դեռ դա տեսել եք։ Եթե գնանք, ցույց եմ տալիս, ձեզ էլ իմ հետ տանում եմ էլի։ Ինչևիցե, օրը բացվում ա, շոգն էլ հետը, տենանք այսօր ոնց ենք դիմադրելու, գնաց։ Ես եկել եմ, արագ մի հատ հավաքեմ, Ալեքսիս թափացրեմ մշկիկը։ Որ ինչ հանգիստ զգամ։ Կռիվ կինոն ավարտվեց։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, շոգից, այն որ ասում եմ, մեռնում ենք, վիզան պրծանք ու ասի մի հատ նստեմ մորս զանգեմ։ Էտա նստեցի, մամա են զանգեցի, բան խոսում ենք, մեկ էլ, վայ, եկել ենք ձեզ հատուկ տենանք, վախ, սիրելի հետևորդներ։ Ախ, Աստված վկա, չեք պատկերացնում, էն ինչքան եմ ես ուրախանում, ու լսում ես էլի, դե խոսում են մարդիկ, վերջը ապրեք, որ դուք այդքան լավն եք, Երևանից իմ հետևորդները ընտանիքով գնացել էին մամայիս խանութ, տեղեկացված են, որ մենք Երևան ենք, չեն ուզում մեր թերապիաները խանգարեն, բայց ասում ա, բա գանք Ստեփանավան ու Անահիտին չտենանք, ձեզ չտենանք, ապրեք, Աստված վկա, ձեր այդ մի խոսքը, այդ մի նախադասությունը այնքան ա ինձ մոտիվացնում իմ աշխատանքի մեջ, իմ այս օնլայն հարթակում, չեք պատկերացնի, այն որ սենց թլփած նեղվում էլ ես էլի, ախր խիտ ես քու տուն տեղը թողա գաս, շոգի հետ կռիվ անես, մի խոսքով սկսվեց մեր կռիվները շոգի հետ։ Ու մեկ էլ այդ մոմենտին ասում եմ, զանգեմ մորս, գոնե մի քիչ ցրվենք, մեկ էլ ու վայ, բարև ձեզ, եկել ենք հատուկ ձեզ տենալու։ Այ, ուրիշ ա դա, ուրիշ, ուրիշ զգացողություն ա, սիրելի հետևորդներ, ապրեք, շատ ապրեք, որ դուք կաք մեր կյանքում, շնորհակալ եմ ես ձեզ ի սրտե, շատ, շատ, շատ զգացված եմ։ Հիմա տեսախցիկս անջատեմ ու գնամ էտա իմ գործերով, մնացել ա մի պարապունք ու դուրս գանք։ Այդ մի պարապունքին հեշտ ա գնում, Ալեքսս հոգեբանի մոտ ա, այն որ ասում ա խաղով, պարով, իրա հավեսով ու հաճույքով գնում գալիս ա։ Այդ էլ անենք, դուրս գանք, գնալու եմ սկզբից դեպի հրապարակի կողմերը, այնտեղ ավելի դիտեժսի։ Ու հետո հասկանամ ոնց հասնեմ Պուլսմետ։ Մի խոսքով, ուրախացա ահագին։ Հա, շատ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մինչև բժշկական կենտրոն գնալս, ասի չէ, որ կարևոր գործ ունեմ, ավտոկայանից 75-ն եմ նստել ու մի կանգ առա Մարիոթ հյուրանոցի մոտ էր։ Էս մեկի տեղը ես չգիտեի։ Ուզում էի հասկանամ որտեղ ա։ Մոնանք էլի մոտ էս տասիստիցայից ներքև։ Գալիս եմ ու ասում։ Էս ինչքան օր ա ստեղ ենք, մենք դեռ սկի շատեր բան չենք եկել։ Ինչ է ստացվում։ Նա եկել եմ հասել հրապարակ։ Երկու գործ ունեմ վերջացնեմ։ Հուսամ հասցնելու եմ։ Տենանք ոնց կլինի։ Բա ոնց անցնենք։ Այս ենք անցնելու։ Ուրիշ տարբերակ չունենք։ Ահա։ Լավ որ էս։ Տեքս պետք ա որ շուտ վերջացնենք։ 33 աստիճան ա ցույց տալի։ Սենց բան կլինի։ Այ, սիրելի հետևորդներ Մամա ջան, ջան, մազը շատ սիրուն ա։ Սիրուն ա։ Հա, գիտես։ Սենց գժություն մեկ էլ թե չգիտեմ երբ էի արել։ Եկա Օվսաննայի մոտ։ Օվսաննայի համար, արի սենց։ Օվսաննայի համարը կորցրել էի։ Ասի գամ, կլնի, կլնի։ Չի լինի, ինչ անեմ։ Օվսաննան թե մի հատ ուրիշ վարսահարդ արել ունենք։ Կարաս իրա մոտ մնաս։ Էս էլ թե չէ մինչև 6 անցկես։ Վանա։ Գրանցում ունեմ։ Հիմի նոր ա 6 անցկեսը։ Նստեցի, խելքից քչեց, որ մազերս կտրեմ։ Ասի կտրեմ։ Կարևորը երկարությունը նենց պահի, որ փչանա էլ, կարողանամ կապեմ, մեկա շոկ ա։ Կտրեցի մի թեթևություն, մի սիրունություն։ Հիմի արդեն գնանք դեպի աղջուր, մեր սենյակը։ Այսպես։ Մեկ-մեկ պետք ա էլի հետ կտրելը։ Նամանավանդ փոփոխություն ամռանը։ Շատ եմ ուզում։ Ու արեցի։ Գնացինք։ Այ, սիրելի հետևորդներ ջան, փլա հետևից ինչ սիրուն տեսարան է։ Էս ինչ խայտառակ պռոբկ եկավ, վայ, վայ, վայ։ Մթամ քիչ էր այդքան պռոբկ են։ Երևի կամուրջն է փակին։ Սա խառնվեց իրար անուբեն։ Պրծանք էսօր էլ հորով մորով արենք մեր գործերը։ Քամի ա հեյ։ Նենց հովանա։ Մի նենց սառը անձրև գա, որ ասենք всё, այդ որ կա։ Օй, օй։ 24-ի մեջ է նստում է շարի, տեսել ինչ այստեղ է տա։ Հույս ունենանք փոխելու են, վարորդներն ասում են փոխելու են, բայց թե երբ, Աստված գիտի։ Տես նարի, այդ թթերը մի տրորի, քո հետ եմ։ Այսպես։ Գնանք հասնենք մեր սենյակ, տենանք ինչ ենք անում։ Ինչ չենք անում։ Առաջինը որ անելու եմ, սառը ջուր, առանց որի անհնար է, անհնար։ Չգիտեմ։ Նայում ես, տերևները լավ ճոճվում են, բայց տենց լավ սառը քամի չի էլի։ Սառը քամի ենք ուզում։ Ինքնաթիռներ բոլոր, այ սիրուն, այ են տեսարան։